Եթե ճանապարհը նորմալ լինի, մաքսակետը մեզ չի խանգարում։ Եթե ճանապարհը նորմալ, բայց որ ճանապարհը նորմալ չի, որտեղ պիտի քինիք։ Մեկ այդ ճանապարհը պիտի սարքի, որ ճանապարհը քինի։ Հիմա անվտանգ է այստեղ ապրելը։ Դե այնքան անվտանգ ըստ է կտրված տեղը ոչ մի վախել բան չունի, քանի թող կարող կարաչի ծմականնելա թող կարաչի քեզտի գյուղը։ Հիմա եթե օրինակ այստեղ բան լինի, հա, շտապ օգնություն, այն կանչելու խնդիր առաջանա, ի՞նչ է կանելու։ Մեռնելու ոչ պետք։ Ոչ ճանապարհ կա ոչ պետք։ Շտապ օգնություն չի կելու։ Մեռնելու ոչ թե ոչ պետք, շտապ օգնությունը սելվալ մաշինս էս քարքարոտ տեղերի կամ ճանապարհ չկա, ես ուսք եմ։ Մենք կառավարությունում լսում ենք, ասում են բանը ճիշտ է, ճանապարհ կա, անցանելի է, բանը ասֆալտ չի, բայց բանը հնարավոր է անցնել դառնալ։ Հա, տամ ես ինչպես չեմ ասում, ըստի մաշինը քինի դուս է գորից, ինքը շտավ քինում է։ Այն վաղը կտեսնաս ճանապարհ անցանելի է, թե անցանելի չի։ Ջարդելով գնացել եք, պտրտիլով եկել եք, բարբարավ ասած։ Սա ապրուշ չի, որ ապրում եք։ Ինչ ոսա տրանից արա զզտիլում։ Դանա զզտվալը, քենի ինչ է։ Դա այս, ինչ արա բավարարվեց։ Ամեն օր կա այս փոխադրամիջոցը։ Ես նույն ամեն օր գալիս։ Սա յոգա։ Վճարում եք սրա համար, թե ոչ։ Ոչ, չեմ վճարում։ Բանը քելի։ Գնում եք գալիս։ Թե ինչ կլինի, ոնց կլինի, հելա գնում դարձեք։ Խնդիրներ առաջացրել է ճանապարհի փակվելը։ Ճանապարհը դեստե որ փակվելա, բոլորն էլ խնդիրներ այլի։ Թորիդերի չեմ կարողանում գնամ տենամ գամ, խի գնացել եմ միամս վարը դուր արել, եկին որ յոլա գնում, ձյունա գալու կամ մի բան, ես ճանապարհը մեքենա զորով եմ կերպ։ Ազիվ հասելա գորիս, դե ինձ էլ հետ արել։ Ինչ ասել, լավ բան չկա, լավ բան էր չկա։